barev je s náleknem, je s oktovumem ropman jíc. A s terým amen varkjana gnehat fume amsekan 800,000 dram vastakovi žamanaki nman. Ropmanium karogen vastake cankatsat žamanak. Ashkhatanki vairu, janapari, tane, yerp azad žamanak unen. Ropmanin mi kogmits arjevorume martkan žamanak ayn pokhakerpelov gumari. Mis kogmits apahovume enkerutyunnerin nor hajakhortnerov yev govazdi amena effektiv yeganakov. Entamena anrajesht e. Grantsvel kaykum դիտել մինչև 45 վայրկյան տևողությամբ հոլովակներ, մտապահել հոլովակի ընթացքում հայտնված 3 պատահական թվերը, դիտելուց հետո հայտնված թվերի ցանկից ընտրել հոլովակի ընթացքում հայտնված թվերը նույն հերթականությամբ։ Ամեն մի դիտման համար վաստակում եմ 60 ռոպմանի, 1 ռոպմանին հավասար է 1 դրամ։ Վաստակած միավորները կարող եմ օգտագործել առօրյա գրեթե բոլոր ոլորտներում։ Օրինակ կարող եմ օգտվել ռեստորաններից, փաբերից, սրճարաններից, արագ սննդի կետերից։ Կարող եմ գնել հագուստ, կոշիկ կամ աքսեսուարներ, հաճախել կինո, ֆիտնես ակումբներ, տարբեր ժամանցի վայրեր, օգտագործել տուրիստական ընկերություններում, մասնակցել դասընթացների, գնել կենցաղային կամ համակարգչային տեխնիկա, կահույք կամ տնտեսական ապրանքներ, օգտագործել բանկերում, բջջային օպերատորների մոտ, բուքմեյքերական ընկերություններում, օգտվել բժշկական ծառայություններից, դեղատներից, սուպերմարկետներից, ապահովագրական ընկերություններից, հյուրանոցներից, տաքսի ծառայություն պատվիրելիս։ Վաստակելով բավականաչափ ռոպմանիներ, այցելում եմ ցանկացած ընկերություն, որը համագործակցում է ռոպմանիի հետ։ Ընտրում եմ անհրաժեշտ ապրանքը կամ ծառայությունը, և կախված ոլորտից կարող եմ ընտրածս ապրանքի կամ ծառայության մի մասը վճարել իմ վաստակած ռոպմանիներով։ Դրա համար գործընկերներ բաժնից ընտրում եմ այն ընկերությունը, որտեղ ցանկանում եմ օգտագործել վաստակած ռոպմանիները։ Ընտրում եմ մասնաճյուղը, գեներացված կոդը հայտնում եմ գանձապահին, ապրանքի կամ ծառայության համար վճարում եմ օգտագործված ռոպմանիների չափով, քիչ։ Ամեն մի ոլորտում կարող եք օգտագործել ձեր վաստակած ռոպմանիների մի մասը, կախված առևտրի չափից։ Արդյունքում դուք ձեր ազատ ժամանակը փոխակերպում եք գումարի, ընկերությունը ունենում է գովազդ և շուկային ծանոթ հաճախորդներ, իսկ ռոպմանին համեմատ միջնորդավճար ձեր ժամանակը արժևորելու և ընկերություններին գովազդելու համար։ Ռոպմանի, երբ ժամանակն իսկապես արժևորվում է։